Խաղանցնում է հետաքրքիր պայքարում, տեսնենք երբ կծնվի առաջին գոլը, հարված, ահա եւ այդ գոլը. Համլետ Մխիթարյանը ստանալով ձախտևից լավ փոխանցում, գնդակը ուղարկում է Պրուդնիկովի պաշտպանած դարպասը. Հրազդան ստադիոնում ընթացիկ նոր մրցաշրջանի առաջին գոլը, առաջին գոլի հեղինակը Համլետ Մխիթարյանն է. Տեսնում եք, երբ թիմը գործում է համախմբված պայքարում, ամբողջ դաշտով մեկ յուրաքանչյուր գնդակի համար արդյունքը անմիջապես երևում է.